Ազատ ճախրանք։ Այս կարճատև ընդմիջումները 15 վայրկյանից մինչև 2 րոպե, երբ որպես կանոն մի հիվանդը դուրս է գալիս, իսկ մյուսը ներս մտնում աշխատասենյակ, ինձ թույլ են տվել գնահատել եւ երազել հնարավոր ազատ 10, ել չեմ ասում 20 կամ 30 րոպեների մասին։ Այդ ընթացքում ես կարող եմ կենտրոնանալ իմ անձնական նպատակների, ցանկությունների եւ երազանքների վրա։ Այո, կյանքն ինձ սովորեցնում է գնահատել գիտակցված ապրելու ամեն մի վայրկյանը։ Ահա թե ինչ սովորեցի ես Արցախյան իմ տարիներին։ Չնայած մեր հայրենիքի այս հատվածն իսկապես կախարդական է, այնուամենայնիվ փոփոխությունները տեղի ունեցան իմ մեջ, ու ես բնավ դեմ չեմ կապել դրանք Արցախի հետ։ Երկար պահանջվեց ենթարկվել գիտակցված տրանսֆորմացիայի։ Ահա թե որտեղից են ծնուն դառնում ներքին էներգիայի նման անսպառ պաշարները։ Կյանքիս այս փուլում ես հասկացա, թե որն է իմ առաքելությունը, ինչն ինձ մոտեցրեց լույսին։ Իսկ լույսից մարդիկ լուսավորվում են, ընկերես։ Ես սկսեցի ճախրել ազատ այն պահից, երբ ինքս ինձ դարձա հարազատ։ Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։